Ադրբեջանական ական ագրեսիայի զոհվածների եւ անհետ կորածների թիվը հասնում է 207-ի, վիրավորվել է 293 զինծառայող վարչապետի գլխավորությամբ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի միստ։ Անդրադարձ Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ դրսևորված ագրեսիային վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք կառավարությունում ընդունել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոստակ Նենսի Փելոսիին։ Դատապարտում են Ադրբեջանի գործողությունները Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակի պաշտոնական այցի կարևոր ուղերձների եւ հանդիպումների մասին։ Նենսի Փելոսի Երևանում առած հայտարարություններն ու հնարավոր աշխարհաքաղաքական զարգացումները զրույց հորիզոնի տաղավարում անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի նախագահ քաղաքագետ Արեգ Քոչինյանի հետ։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված չէ, Արցախի նախագահ Արայք Հարությունյանը հանդես է եկել հայտարարությամբ։ Ամերիկյան կողմի նախաձեռնությամբ այսօր Նյու Յորքում տեղի կունենա Միրզոյան Բլինքեն Բայրամով եռակողմ հանդիպում։ Ներկայացրել է խմբի կատարած աշխատանքի արդյունքները Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում ՀՊԿ մոնիթորինգային առաքելության օպերատիվ խմբի ղեկավարին։ Հայ-ռուսական միջտարածաշրջանային համաժողով վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին։ Ադրբեջանի ագրեսիան դատապարտում են ու պահանջում հետ քաշել զորքերը սահմանից, Բաքվի սանձազերծած ագրեսիան շարունակում է մնալ միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Մարի երեկորն ամփոփում է հորիզոնի գլխավոր թողարկումը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 10-ի դրությամբ հայ-ադրբեջանական սահմանին իրադրության փոփոխություն չի արձանագրվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստ, որտեղ ընդունվել է հետևյալ հայտարարությունը։ 2022 թվականի սեպտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերը լայնածավալ ագրեսիա են սկսել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ խոշոր տրամաչափի զինատեսակների, հրետանու, հրթիռային համակարգերի, անօթաչու թռչող սարքերի կիրառմամբ։ Ագրեսիայի հետևանքով զոհվածների եւ անհետ կորածների թիվը հասնում է 207-ի, այդ թվում զոհվել է քաղաքացիական 3-2 քաղաքացիական անձի գտնվելու վայրը համարվում է անհայտ, վիրավորվել է 293 զինծառայող, 3 քաղաքացիական անձ, գերեվարվել է 20 զինծառայող։ Հարկային ապացույցներ հայաստանցի վարված կամ զոհված զինծառայողներին ադրբեջանցիների կողմից խոշտանգումների ենթարկելու, անդամահատելու, այդպիսով ապօրինի կերպով կյանքից զրկելու դեպքերի վերաբերյալ։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից սիրախավորվել են 36 բնակավայրեր, այդ թվում Գորի, Սիսյան, Կապան, Ջերմուկ, Վարդենիս, Տեղ, Գեղամասար համայնքները, ինչի հետևանքով մասնակի կամ ամբողջական ավերվել են 192 տուն, 3 հյուրանոց, 2 դպրոց, 1 բժշկական հաստատություն, 1 հանդիսությունների սրահ, 4 անասնագոմ։ Վնասվել է 7 էլեկտրական ենթակառուցվածք, 5 ջրային ենթակառուցվածք, 3 գազ ամուղ, 1 կամուրջ, 2 ավտոճանապարհ, 1 փողոց։ Սիրախավորվել են շտապօգնության մեքենա, 4 անձնական օգտագործման ավտոմեքենա։ Ադրբեջանի զինված ուժերը մի քանի ուղղություններով մխրճվել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Հայաստանի զինված ուժերի համար եւ հերոսական դիմադրության եւ միջազգային հանրության ներգրավման շնորհիվ Ադրբեջանի հարձակումը կասեցվել է, սակայն ռազմաքաղաքական իրադրությունը շարունակում է մնալ լարված։ Ադրբեջանի կողմից վարվող ագրեսիվ քաղաքականությունը տարածաշրջանում խաղաղություն հաստատելու, տարածաշրջանային կոմունիկացիաների բացման, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ կարգավորման ուղղված ջանքերը վիճեցնելու եւ Հայաստանի Հանրապետության ուժային լուծումներ պարտադրելու նպատակ ունեն։ Հայաստանի Հանրապետությունը որթեգրած լինելով խաղաղություն հաստատելու, տարածաշրջանային կոմունիկացիաների բացման օրակարգ անընդունելի է համարում Ադրբեջանի կողմից վարվող սպառնալիքի եւ հարկադրանքի քաղաքականությունը։ Անվտանգության խորհուրդը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունն իրեն հասու բոլոր միջոցներով պաշտպանելու է իր անկախությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից։ Միջազգային հանրությանը կոչ են կանում Ադրբեջանի վրա շարունակաբար ճնշումներ գործադրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների օկուպացիային վերջ դնելու եւ զորքերը ետ քաշելու ուղղությամբ եւ ողջունում ենք բոլոր այն երկրներին եւ կազմակերպություններին, որոնք հանդես են եկել հստակ դիրքորոշմամբ։ Միևնույն ժամանակ վերահաստատում ենք միջազգային հանրության պատասխանատու անդամի պարտավորությունը հավատարիմ մնալու Հայաստանի Հանրապետության հանձնառությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք կառավարությունում ընդունել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի գլխավորած պատվիրակությանը։ Զրուցակիցները քննարկել են հայ-ամերիկյան գործընկերությանը տարբեր ուղություններով համագործակցության հետագա զարգացմանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Վարչապետ Փաշինյանը ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակելու է հետևողական քայլերը ժողովրդավարության ամրապնդման, ժողովրդավարական ինստիտուտների զարգացման ուղղությամբ։ Գործադիրի ղեկավարը բարձր է գնահատել Միացյալ Նահանգների օժանդակությունը Հայաստանի Հանրապետության կառավարության բարեփոխումների
հարուստ օրակարգի առաջմղման գործում։ Նիկոլ Փաշինյանը եւ Նենսի Փելոսին անդրադարձել են Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ դրսևորած ագրեսիայի եւ Հայաստանի Հանրապետության տարածքից ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերմանը վերաբերող հարցերի։ Քննարկվել են տարածաշրջանում տրանսպորտային ենթակառուցվածքների ապահովշրջափակման հնարավորություններին Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը վերաբերող հարցեր։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակը վստահեցրել է, որ ամերիկյան կողմը շարունակելու է ակտիվորեն նպաստել երկկողմ բազմավոլորդ փոխգործակցության հետագա ընդլայնման ու Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության զարգացման ուղված ծրագրերին։ This is really unprecedented visit. Սա իսկապես աննախադեպայց է ԱՄՆ-ից Հայաստան, և մենք գնահատում ենք դա։ Կցանկանայի մեր երախտագիտությունը հայտնել անձնապես ձեզ, տիկին խոսնակ։ Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչման գործում, ձեր անձնական ջանքերի և ներդրման համար, ինչպես նաև ձեր պատվիրակության ջանքերի համար։ Դա իսկապես բարձր է գնահատվում, և նույնիսկ միայն այդ փաստը հաշվի առնելով, բոլոր հայերը ձեզ համարում են Հայաստանի վստահելի ընկեր։ Բայց ես ցանկանում եմ շարունակել երախտագիտության խոսքերը, որովհետև ցանկանում եմ նաև երախտագիտություն հայտնել հայկական ժողովրդավարության ուղված ԱՄՆ-ի աջակցության համար, քանի որ դա նույնպես շատ կարևոր է մեզ համար։ Մենք տեսնում ենք Միացյալ Նահանգների կառավարության պատրաստակամությունը աջակցելու մեր երկրում ժողովրդավարական օրակարգին։ Ցանկանում եմ հայտնել մեր նվիրվածությունը ժողովրդավարական բարեփոխումների օրակարգին, չնայած այն հանգամանքին, որ ինչպես տեսնում եք, դա այնքան էլ հեշտ ճանապարհ չէ։ Եվս մեկ փաստ, որ կցանկանայի նշել։ Մենք գնահատում ենք Միացյալ Նահանգների հստակ դիրքորոշումը կապված Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ ագրեսիայի հետ։ Իհարկե, Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության կողմից հստակ ձևակերպումները գնահատելի են, որովհետև դա շատ կարևոր է մեզ համար։ Տեղյակեք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը քննարկել է ներկա իրավիճակը, և մենք հույս ունենք, ու դա մեր դիրքորոշումն է, որ այս իրավիճակը պետք է շարունակի մնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի օրակարգում, և այս առումով, իհարկե, մենք ապավինում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությունը։ Thank you very much, Mr. Prime Minister, for your very kind. Շատ շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ողջույնի ջերմ խոսքերի և այս պատվիրակության անդամ իմ գործընկերների կողմից կատարված հսկայական աշխատանքի գնահատման համար։ Աջակցությունը ժողովրդավարությանը Հայաստանում հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը, հակազդեցությունը Թուրքիային Լեռնային Ղարաբաղի հարցում և բոլոր մնացած առումներով մենք Հայաստանի ընկերն ենք։ Մենք այստեղ ենք հարգելով ձեր կառավարությունը։ Անցած տարի տեղի ունեցան ընտրություններ, որոնք գնահատվեցին ազատ և արդար, և ձեր հրաշալի հաղթանակը պատերազմի և այլ հանգամանքների պայմաններում։ Եվ բանն այն է, որ երբ մենք սովորաբար այցելում ենք որևէ երկիր, դա հարգանք դրսևորելու, լսելու և սովորելու նպատակ է ունենում։ Բայց ես կարող եմ անկեղծորեն ասել, որ Միացյալ Նահանգներից Հայաստան եկած այս պատվիրակությունն իր հետ բերել է Ամերիկայի ժողովրդի սերը, հարգանք ձեր կառավարության և սեր Հայաստանի ժողովրդի հանդեպ։ Ինչ պաշտոնական հանդիպումներ եղան ու ինչ հայտարարություններ հնչեցին Երևանում ամերիկացի բարձրաստիճան հյուրերի կողմից, պաշտոնական այցը կարևոր ուղերձներն ու հանդիպումներն ամփոփել է Տիգրան Հովակիմյանը։ Զվարթնոց օդանավակայանում Նենսի Փելոսիի գլխավորած պատվիրակությանը դիմավորեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ամերիկացի բարձրաստիճան հյուրերի երրորդ այցի օրակարգը հագեցած էր։ Ազգային ժողովի նախագահի ուղեկցությամբ բարձրաստիճան հյուրերը սեպտեմբերի 18-ին այցելեցին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Պատվիրակության անդամները ծաղկեփ սակ ու ծաղիկներ խոնարհեցին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ, հարգեցին նահատակների հիշատակը։ Միացյալ Նահանգներն առանցքային տեղ է զբաղեցնում Հայաստանի քաղաքական և տնտեսական կյանքում, նշեց Նենսի Փելոսիի գլխավորած պատվիրակությանը խորհրդանում ընդունած ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Շնորհակալություն հայտնեց սեպտեմբերի 14-ի երեկոյան Միացյալ Նահանգների միջնորդությամբ ձեռք բերված փխրուն զինադադարի համաձայնության համար, ինչպես նաև երախտագիտություն հայտնեց Միացյալ Նահանգների իշխանությանն ու բազմաթիվ կոնգրեսականներին վերջին զարգացումներին հասցեական գնահատական տալու համար։ Կողմերը քննարկեցին Հայաստանի և տարածաշրջանի անվտանգությանն առնչվող հարցեր, ներառելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում հետագա գործընթացներին վերաբերող մանրամասներ։ Երբ մենք որևէ երկիր ենք գնում, մեզ համար կարևոր է անվտանգությունը։ Չգիտեինք, որ մեր այցը կհամընկնի ռազմական գործողություններին հաջորդող օրերին։ Միացյալ Նահանգներում հպարտանում ենք, որ շրջապատված ենք հայրենասեր հայերով, որոնք նաև մեր քաղաքացիներն են։ Նրանք մեր ուժն են, մեր ամբողջության կարևոր բաղադրիչը։ Հանդիպումից հետո Ալեն Սիմոնյանը և Նենսի Փելոսին հանդես եկան լրատվամիջոցների համար հայտարարությամբ։ Հայաստանը մեզ համար կարևոր նշանակություն ունի, և նրա տարածքի նկատմամբ Ադրբեջանի մահացու հարվածները, հարձակումները խստորեն դատապարտում են կոնգրեսի անունից, նշեց Փելոսին։ Ինչպես տեսակ, Միացյալ Նահանգների անմիջական արձագանքն էր դադարեցնել բռնությունները և հրադադար հաստատել։ Մեր պատվիրակությունը շատ բաց խոսել է, և մենք նշել ենք, որ Ադրբեջանի կողմից է եղել։
Մենք ընդունել ենք եւ այս այցի ընթացքում էլ շարունակում ենք տեղեկանալ խաղաղության համաձայնագրից բխող որոշ մարտահրավերների մասին 2020 թվականի հակամարտության հետ կապված, եւ դա ինչպես կարող է հանգեցնել Ադրբեջանի գործողություններին։ Դիտարկմանը, եթե նահանգներն ընդունում են մակ անդամ երկրի միջազգայնորեն ճանաչված սահմաններ, Բաքվի զորքերի ներխուժման փաստը, ապա կարելի է ակնկալել, որ դրան կհետևեն հստակ պատժամիջոցներ։ Նենսի Փելոսին երկու անգամ ուղիղ չպատասխանեց Ադրբեջանի պատժամիջոցների ենթարկելու մասին հարցին, ամբիոնզի չելով կոնգրեսի հայկական հարցերով հանձնաժողովի համանախագահ Ջեքի Սփիերին։ Ներկայացուցիչների պալատն արդեն բանաձև է առաջ քաշել, որի համահեղինակը մենք բոլորս ենք այստեղ ներկաներս։ Մենք դրանով դատապարտում ենք Ադրբեջանի գործողությունները։ Ես հուսով եմ, որ այդ բանաձևով մենք առաջ կշարժվենք։ Ինչ վերաբերում է մեր հանձնառությանը Հայաստանի հետ կապված, մենք շարունակելու ենք աջակցել Հայաստանի տարածքային ամբողջականությանը և դեմ ենք լինելու դրա սահմանների որևէ փոփոխությանը։ Հարցին, թե արդյոք Վաշինգտոնը պատրաստ է ռազմական օգնություն տրամադրել Երևանին, Փելոսին պատասխանեց. Մեր այցի կարևորությունը եւ արժեքը նաեւ այն է, որ այստեղ ենք լսելու, հասկանալու, թե ինչ կարող է արվել, ինչ կարող է ակնկալվել մեզանից։ Տնտեսական անվտանգության հարցերով մենք այսօր խոսեցինք մեր հանդիպման ժամանակ։ Հազարամյակի մարտահրավերների ծրագրերին Հայաստանի միանալու հարցն առաջ քաշվեց։ Խոսեցինք նաեւ պաշտպանության հարցերի շուրջ մեր համագործակցության մասին։ Մինչ մենք կայցել էինք Հայաստան, պաշտպանական ֆինանսավորման մասով ավելացում էր կատարվել։ Նաև ականաձերծման աշխատանքների համար հավելյալ ֆինանսավորում է նախատեսվել, բայց մեր բոլոր խոսակցություններն այն մասին են, որ լսենք իշխանությանը, համապատասխանեցնենք կոնկրետ կարիքները, որոնց վրա մենք կարող ենք աշխատել տուն վերադառնալուց հետո։ Երևանը Վաշինգտոնից սպասում է ժողովրդավարության, ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության հարցերում գործուն աջակցություն բոլոր հնարավոր ուղղություններով։ Հայաստանի ակնկալիքների մասին բաց տեքստով խոսեց ազգային ժողովի նախագահը։ ԱՄՆ ցանկացած օժանդակություն կենսական նշանակություն ունի մեր պետականության համար։ Կարծում ենք, որ հստակ պատժամիջոցները կարող են դառնալ ևս մեկ լծակ կանգնեցնելու Ադրբեջանի ցավալապաշտական նկարտումները և ավտորիտար պատերազմը ժողովրդավարության դեմ։ Հայաստանի Հանրապետության ստորագրված կամ քննարկված փաստաթղթերի մեջ կա մի միջանցք, և դա Լաչինի միջանցքն է։ Մնացած բոլոր հիշատակումները, դրանք կամ սակարկումներ են, կամ թուր են բռնում այն քննարկումներին, որոնք որ կան, և չեմ կարծում, որ ճիշտ է, որ մենք այդ քննարկումներին ուշ տանք։ Հայաստանի ժողովրդավարությունը ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը Միացյալ Նահանգների համար կարևոր հարցեր են, և նահանգներն այդ ուղղությամբ ցանկանում է գործուն աջակցություն ունենալ, նշեց Փելոսին պատասխանելով Հապկին Հայաստանի անդամակցության դադարեցմանն ու կառույցի հասցեին ուղված ներքին քննադատության մասին հարցին։ Կոնգրեսական Ֆրանկ Փալոնն էլ արձանագրեց, որ Հայաստանը Ռուսաստանի հետ Հապկի անդամ է, և նահանգներն այս մասով ոչինչ չի առաջարկում, նշեց, որ անհանգստացած են Հայաստանի անվտանգությամբ։ Գործընկերոջն էլ լրացրեց Փելոսին. Դուք դեպի ժողովրդավարություն անցնելու լավ օրինակ եք, և մենք աջակցում ենք դրան։ Ինչպես կոնգրեսական Փալոնն ասաց, ձեր հարաբերություններն այլ կառույցների հետ Հայաստանի որոշելու հարցն է։ Հայաստանի տարածքային անվտանգությունը, ինքնիշխանությունը, ժողովրդավարությունը մեզ համար արժեք են Միացյալ Նահանգներում և այլ երկրների հետ հարաբերություններում։ Մենք պետք է օգտագործենք մեր ազդեցությունը, մեր լծակները ցույց տալու, որ հայկական ժողովրդավարությունն ու ինքնիշխանությունն առաջնային են։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից էլ Փելոսին ասաց Միացյալ Նահանգները որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ հստակ և վաղուց նշել է. Հակամարտությունը չի կարող ռազմական լուծում ունենալ։ Հավելեց, ցանկանում են ձգտել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության համար բանակցային խաղաղ և տևական լուծում լինի։ Ես հիմա կանգնած եմ երկու երկրների դրոշների մեջտեղում։ Սա փաստում է Հայաստանի հետ մեր գործընկերությունը։ Խոսնակ Նենսի Փելոսին Գաֆեսճյան արվեստի կենտրոնում հրավիրված սպորտագետների առջև իր ելույթն այսպես սկսեց. «Մեր երկիր այցը որակեց ընտանեկան, ընդգծելով Հայաստան այցելած կոնգրեսականներն ընտրված են այնպիսի տարածքներից, որտեղ իրենց արմատներով հպարտ ամերիկահայերը շատ մեծ թիվ են կազմում»։ Շեշտեց, այցը նաև Հայաստանի անկախության տոնին ընդառաջ է, ինչի առիթով Միացյալ Նահանգների կոնգրեսը շնորհավորում է։ Սակայն այնպես ստացվեց, որ մենք այստեղ եկանք այն պահին, երբ կարող ենք անձամբ խիստ դատապարտել Ադրբեջանի անընդունելի սպառնալի գործողությունները, որոնք վտանգում են խաղաղության գործընթացի հաջողությունը։ Փելոսին շեշտեց, Միացյալ Նահանգներն հետևում է այս խնդրին, նշեց, որ նախագահ Բայդենի և կոնգրեսի համար սա առաջնահերթ ուղղություն է, և հանձնարու են Հայաստանի և Ադրբեջանի միջև անվտանգության, կայունության և խաղաղության հարցերում։
Այստեղ եմ ասելու, Միացյալ Նահանգները հանձնարու է աջակցել Հայաստանի ժողովրդավարությանը եւ մենք դժվարին պահերին հայ ժողովրդի կողքին ենք, երբ պայքար է ընթանում ժողովրդավարության եւ ավտոկրատիայի միջև։ Պելոսին շեշտում է, չպետք է մոռանալ նաև ատելության դրսևորումները, Ադրբեջանի կողմից ուժի գործադրումը, վերջին օրերին 100-ից ավելի հայերի սպանությունը, տեղահանությունը եւ այն, ինչ տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղում։ Նենսի Պելոսիի գլխավորած պատվիրակությանը ընդունել է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը։ Սուրեն Պապիկյանը Նենսի Պելոսիին է ներկայացրել ադրբեջանական լայնածավալ ռազմական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը։ Պելոսին էլ իր խոսքում ներկայացրել է իրավիճակի վերաբերյալ Միացյալ Նահանգների դիրքորոշումը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են նաև պաշտպանական ոլորտում երկու երկրների համագործակցությանն առնչվող մի շարք հարցեր։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։ Նենսի Փելոսին մեկնեց Հայաստանից։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան խոսնակի գլխավորած պատվիրակությունը Երևանը ժամանել սեպտեմբերի 17-ի երեկոյան։ Նա մինչ օրս Հայաստան այցելած Միացյալ Նահանգների ամենաբարձրաստիճան պաշտոնյանը, ինչն էլ այցին, պատմական նշանակություն էր հաղորդում։ Երևանում կայացած մի շարք հանդիպումների ժամանակ Փելոսին արեց հայտարարություններ, որոնց առանցքում նաև ադրբեջանական ագրեսիան էր։ Այցի նշանակության ու կարևորության մասին կզրուցենք անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի նախագահ Արեգ Քոչինյանի հետ, իդեպ պարոն Քոչինյանը ևս ներկայ գտնվել Նենսի Փելոսիի հետ կազմակերպված փակ հանդիպումներից մեկին։ Պարոն Քոչինյան, նախ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես քանի որ հասկանում եմ, որ հանդիպումը փակ դռների հետևում է եղել եւ չէ կարող շատ փակագծեր բացել, այդ իսկ պատճառով ես հարցս ընդհանուր կձևակերպեմ։ Ամփոփելով այցը, ինչ նշանակություն կարող է այն ունենալ եւ որոնք են այն գլխավոր ուղերձները, որ հնչեցին Երևանում։ Այս հարթակարգ կարևոր էր, որովհետև այցը բերեց որոշակի կայունացում իրավիճակի, այցը բերեց որոշակի սառեցում իրավիճակի եւ այն գլխապտույտ արագությամբ ընթացող դեստաբիլիզացիան, որ մենք տեսնում ենք թե Հայաստանում, թե մեր տարածաշրջանում, թեկուզ եւ դեռևս ըստ իսկ կարճաժամ կետ կտրվածքով, բայց կանգ առավ։ Սա շատ կարևոր է մեզ համար։ Երկրորդը, այցը ուներ որոշակի քաղաքական, ուրեմն, մեսիջներ իր մեջ։ Այն է, նահանգները պատրաստ են աշխատել Հայաստանի հետ, նահանգները պատրաստ են աշխատել Հայաստանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության ապահովման գործընթացի ուղղությամբ, եւ ես դեռ ուզում եմ թե ուրեմն խոսնակի եւ թե պետքարտուղարի խոսքերը համադրելով հետեւալ միտքն առանձնացնել, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը կարմիր գիծ են նահանգների համար։ Բայց նահանգները ըստի սպասում են որոշակի քաղաքական քայլերի Հայաստանից, որովհետև օրինակ անվտանգության ոլորտում նահանգները պարզապես չեն կարող հիմա Հայաստանի հետ աշխատել այն պարզ պատճառով, որ Հայաստանը հանդիսանում է Միացյալ Նահանգների թշնամու Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցը եւ հապ կանդամ երկիր։ Այնքանի դեռ որոշակի քաղաքական ռեալաներ չեն փոխվել, պահանջել ավելին կամ անդին նահանգներից, քան հայտարարություններն են, ինքնախաբեություն է։ Բայց նահանգների այն ուրեմն մասնակցությունը եւ այն ակտիվությունը, որը մենք տեսնում ենք բոլորովին վերջերս, այս վերջին օրերին, դա պետքարտուղարի հեռախոսազրույցներն են Հայաստանի վարչապետի Ադրբեջանի նախագահի հետ, դա խոսնակի այցն է, դա այսօր մենք տեղեկացանք, որ Նյու Յորքում տեղի ունենալու Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, մի բան, որը ես պահանջում էի 1 տարուց ավել, որ Միացյալ Նահանգները կազմակերպեին, եւ փառք Աստծո, որ դա կազմակերպում է, սրանք բոլորը հստակ ցուցիչներ են, որ նահանգները կարևորում են տարածաշրջանը, այլևս կարևորում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն ինքնաշխատությունը եւ ձեռք են մեկնել մեզ աշխատանքի համար։ Պարոն Քոչինյան, իսկ ինչպիսի քաղաքական քայլերի է սպասում Վաշինգտոնը Երևանի կողմից, դուրս կա հապկից, չնայած Փելոսին հայտարարեց, որ մենք հասկանում ենք, որ Հայաստանը հապկի անդամ է։ Այո, ես այդտեղ մի փոքր այլ շեշտադրում եմ տեսնում, մենք հասկանում ենք, որ Հայաստանը հապկի անդամ է, եւ այդ իսկ պատճառով հետագա աշխատանքը անվտանգության ոլորտում դուք էլ հասկացեք, որ մեզ համար հնարավոր չէ։ Այո, ես կարծում եմ, որ Հայաստանը այլևս լրջագույն քննարկման առարկա պետք է դառնա, այ մեր ամբողջ քաղաքական դիսկուրսին պետք է պատածվի հետեւյալ հարցի շուրջ. Ինչ սպառնալիքներ են ստեղծվում հապկից դուրս գալու պարագայում եւ ինչ ենք մենք ստանում հապկից դուրս գալու պարագայում։ Եթե սանից մի ամիս առաջ դուք ինձ հարցնեք հապկից դուրս գալ թե դուրս չգա, ես կասեի դա անիմաստ խոսակցություն է, որտեղ մենք ոչ մի հնարավորություն չունենք ստանալու հապկից դուրս գալու դիմաց, մենք կստանանք մեր սպառնալիքները եւ հավերժալ գլխացավանքներ։ Հիմա չենք ստանալու։ Բայց հիմա կստանանք այդ սպառնալիքներն ու գլխացավանքները, բայց ստեղծվում են նաեւ հնարավորություններ։ Իդեպ ես չեմ ուզում թեթեպավորություն ստեղծի, որ ես այստեղ եկել եմ եւ ասում եմ այդ նահանգները եկել են մեր բոլոր խնդիրները լուծելու են եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ մենք իրավիճակը երկու բառով ուրեմն վերլուծենք, ինչ է կատարվում, հա։ Ըստ էության ճարտարապետությունը հետեւյալն է. Ադրբեջանը, Թուրքիան եւ Ռուսաստանը միացյալ ուժերով փորձում են Հայաստանին ինչ-ինչ որոշումներ կայացնել, պարտադրել։
դրանցից մեկը միջանցքն է, դրանցից երկրորդը Արցախի կարգավիճակն է, դրանցից երրորդը դելիմիտացիան եւ դեմարկացիան ինչ-ինչ պայմաններով անցկացնելն է, այսինքն զիջումներ։ Դրանց դիմաց ստանալով եւ որևէ բան, անգամ խաղաղության քիչ թե շատ լուրջ երաշխիքներ։ Սա գոյություն ունեցող ճարտարապետությունն է, սա այսպես ասած հազար ներողություն բառեմար նախդն է, թե մենք ուր ենք գնում հիմա։ Եթե մենք ոչ միտեղ չենք թեքվում այդ ճանապարհից, որ մենք սա հատուկ ուզում եմ ընդգծել, որ սա երակողմ պարտադրանք է Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան։ Հիմա ինչն է սրա այլընտրանքը։ Այսինքն մենք կամ գնում ենք այս ուղությամբ, ուսա մեզ համար հստայության դեպի կարապներան ճանապարհն է, ամես տարում են անդունդի եզրը, անդունդի եզրից գցելու համար։ Կա սրա այլընտրանքը, որը այո ռիսկային ճանապարհ է, բայց ավելի ռիսկային քան կարապներանն ու անդունդը։ Այսինքն ֆիքսենք հետևյալը. Ինչ կարող ենք մենք կորցնել հապկը կորցնելու, հապկից դուրս գալուց, անդին նրան, ինչ որ մենք երաշխավորված կերպով մոտակա ապագայում կորցնելու ենք։ Այ մեզ տանելու են, ստորագրել, ստիպելու են կամ փորձելու են ստիպել, ստորագրել միջանց, ստորագրել Արցախի կարգավիճակի բացակայություն, սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա ոչ հայանպաստ տարբերակով եւ այլն եւ այլն։ Սա մեզ ստիպելու են։ Եթե մենք հրաժարվենք սրանից, ես չեմ բացառում, որ անգամ ավելի աղետալի հետևանքների բախվենք։ Հա, հիմա հապկից դուրս գալը, սա կարող է արագացնել, չեմ բացառում, բայց կարող է հնարավորություններ ստեղծել Միացյալ Նահանգների հետ ավելի լուրջ մակարդակի անվտանգական երկխոսություն, ընդ որում ոչ միայն ռազմավարական երկխոսություն սկսելու համար։ Նույնպես չեմ բացառում։ Առնվազն Նահանգների մեսեջինգը, որ մենք էստեղ տեսնում ենք եւ պետք քարտուղարի շուրթերից լսում ենք, դրա մասին է։ Այսինքն պետք քարտուղարի խոսքերը թույլ են տալիս ենթադրելու, որ Միացյալ Նահանգները պատրաստ է ընդունել Հայաստանին, եթե նա դուրս գա հապկից։ Օրինակ ընդունել ՆԱՏՕ-ին, այն դեպքում, երբ Միացյալ Նահանգները դեռևս անգամ Ուկրաինային եւ Վրաստանին չի շտապում։ ՆԱՏՕ-ի մասին խոսք անգամ չկա ըստիս, որտեվ ես նկատի ունեմ, որտեվ ՆԱՏՕ-ի անդամակցությունը բոլոր պետությունները պետք է դրան կողմ քվարկեն, իսկ ՆԱՏՕ-ի անդամը օրինակ համար Թուրքիան, բայց ես ձեզ ուրիշ օրինակ ասեմ։ Իսրայելը եւ Իսրայելը ՆԱՏՕ-ի անդամ չէ, Իսրայելը ունի Միացյալ Նահանգների հետ երկկողմ ահռելի պայմանագրային բազա։ Հարավային Կորեան ՆԱՏՕ-ի անդամ չէ, բայց ունի Նահանգների հետ ահռելի պայմանագրային բազա եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ վերադառնում եմ առաջին խոսքին։ Պետք չէ էֆորիայի մեջ ընկնել եւ մտածել, թե այ այդ որոշումը կայացնենք, դա այստեղ շոկոլադի մեջ ենք ապրելու, բացարձակապես։ Մեզ սպասվելու է շատ ծանր ճանապարհ, մեզ սպասվելու են շատ դժվար ժամանակներ, որտեղ Ռուսաստանը դրան հակազդելու է, հակազդելու է իր ողջ պոտենցիալով։ Ես չեմ բացառում էներգետիկ պատերազմներ, տնտեսական պատերազմներ Հայաստանի դեմ ծավալվեն, բայց դա աշխատանք է։ Դա աշխատանք է, որի ուղղությամբ գնալով մենք հնարավորություն ենք ունենալու պահպանել մեր պետականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը։ Տեսեք, այսպիսի բան ասեմ, հա ձեզ։ Շատ սա փայլուն ցուցիչ է հստակության։ Երբ Ադրբեջանում կազմակերպվում էր դեսպանների այցելություն Շուշի, Ռուսաստանի Դաշնակցության դեսպանը գնաց Շուշի։ Երբ Հայաստանում կազմակերպվում էր դեսպանների այցելություն Ջերմուկ, Հայաստանի ինքնիշխան տարածքի մեջ գտնվող Ջերմուկ, որը որ ոչ մեկ չի էլ ուրեմն վիճարկում, որ դա Հայաստանի տարածքի մեջ է, Ռուսաստանի դեսպանը այդտեղ չեկավ։ Սա ինչի ցուցիչ է։ Երբ որ սա այդ համատրում ենք մի շարք հայտարարությունների միջոցով, մենք տեսանք, որ Ռուսաստանը հայտարարեց, թե սա տարածքային վեճ չէ անգամ, հա, սա սահմանային վեճ է։ Մարտունի քաղաքն է ռմբակոծվում, որը Հայաստանից 30 սահմաններից 35 կիլոմետր խորության վրա է, բայց Ռուսաստանը սավորակում է որպես սահմանային վեճ։ Ես սա այս ցանկը շատ երկար կարող եմ թվարկել, բայց ժամանակ չխելու համար միտքս ասեմ։ Սրացումը, որը որ մենք տեսանք բոլորովին վերջերս, ոչ միայն Ռուսաստանը դրան չի հակազդելու, Ռուսաստանը դրա կազմակերպիչներից մեկն էր։ Կազմակերպիչներից մեկն էր, որտեղ Ռուսաստանը ունի հստակ քաղաքական պահանջներ դրված սեղանին Հայաստանի առջև, իդեմս միջանցքի, որտեղ միջանցքը ռուսական է։ Միջանցքը մեզանից պահանջում են առաջին հերթին ռուսները։ Եվ մենք աբսուրդ է կապել Հայաստանի տարածքը։ Միջանցքի ձևակերպում ամեն դեպքում չեն տալիս, ասում են ճանապարհների ապահով։ Ճանապարհը, որը որ պետքա, ուրեմն ցանկապատով անջատվի Հայաստանի մնացած տարածքից եւ որը պետքա գտնվի ռուսական վերահսկողության ներքո, սա է ռուսների պահանջը, սա է դրված ուրեմն սեղանի դրված պահանջը։ Հիմա, երբ որ ռուսները սա պահանջում են, սրան զուգահեռ ասպասել, թե Ռուսաստանը կապահովի Հայաստանի տարածքային ամբողջականությունը կամ աջակցի մեզ ապահովելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնախապեյություն է։ Հասկանում եք։ Այ ինքնախապեյության մասին իհարկե դուք հպանցիկ իմ այս հարցին անդրադարձաք, Փելոսի այցի հետ կապված հանրության շրջանում, այդ թվում շատ մասնագիտական շրջանակներում նկատալի աննախադեպ ոգևորություն, արդյոք արդարացված են այդ սպասումները, արդյոք դրանից մի քանի օր հետո չեն առաջացնի հերթական հիասթափություն ու նեղվածություն։ Ճիշտ եք, ես դրա համար նորից ու նորից կոչ եմ անում։ Ավելորդ էֆորիայի մեջ չեն գնել, ավելորդ ոգևորության մեջ չեն գնել։ Առանցապես ոչինչ դեռ տեղի չի ունեցել, հա։ Մենք ըստ էության ստացել ենք
քաղաքական խոսակցություն սկսելու առաջարկ, դեռևս քաղաքական առաջարկ էլ չենք ստացել, ստացել են քաղաքական խոսակցություն սկսելու առաջարկ եւ շեղվելու առաջարկ միջանապարից, որը ինչպես ես արդեն գնահատեցի, ուղղակի ճանապարհեր դեպի կառավարան։ Հիմա ինչքանով մենք կարողանանք օգտագործել այդ հնարավորությունը, ինչքանով մենք գրագետ հետ կխոսենք այդ խոսակցության ժամանակ, ինչքանով նահանգները հաստատակամ կլինեն իրենց ուրեմն ստանձնած ուրեմն պարտավորությունների այդ խոսակցության ժամանակ, այս ամեն ինչը ցույց կտա ժամանակը։ Ուրախալի է փաստը, որ նման խոսակցության առաջարկ ստացվել է, իհարկե ուրախալի է։ Արձանագրելի է, որ այդ խոսակցության մեկնարկն անգամ որոշակի կայունացում բերեց տարածաշրջանում։ Մենք դա տեսանք, որ այս վերջին սրացումը, ու դա մեր քաղաքական պաշտոնյաներն ու պետական պաշտոնները հայտարարեցին, կասեցվեց նահանգների կողմից, ոչ թե Ռուսաստանի, ոչ թե Ֆրանսիայի, ոչ թե մեկ այլ պետության, այլ նահանգների կողմից։ Սա է պետք արձանագրել։ Այսինքն մենք ըստ էության մի գործընթացի մեկնակետին ենք կանգնած, որը կարող է շատ հեռուն գնալ, որը կարող է ընդհանրապես ոչ մի տեղ չգնալ, որը կախված է ինչքան որ նահանգներից, նույնքան նաև մեզնից։ Եվ նույնիսկ եմ կրկնում, ոչ ոգևորվել է պետք, ոչ հիասթափվել է պետք, ոչ խանդավառվել է պետք, աշխատել է պետք։ Այ մենք անընդհատ գալիս ենք նույն բանին, որ մեր խնդիրները մեր փոխարեն ոչ մեկ չի լուծելու, եթե մենք ինքներս չաշխատենք։ Պարոն Քոչինյան, այսօր հայտնի դարձավ, որ Միացյալ Նահանգների նախաձեռնությամբ դարձյալ Նյու Յորքում կայանալու է ԵՌԱԿՕՄ հանդիպում արտաքին գործերի նախարարների մակարդակով, ինչ սպասել այդ հանդիպումից եւ կարծես թե հանդիպման մասին միջայս չէր խոսվում։ Սա, այսպես ասենք, միանգամից կազմակերպված հանդիպում է, թե դժվարնամ ասել, չէր խոսվում, թե խոսացվում էր, ուղղակի խոսացվում էր դիվանագիտական եւ խորհրդապահական խողովակներով ու հասարակության սեփականությունը չէր դարձվում։ Շատ հաճախ է նման բանինում, որ դա փակ դռների հետևում է կազմակերպում կամ խոսեցվում։ Կուզեի նաեւ արձանագրել, որ ես անգամ ձեր եթերից էի մի անգամ արտաբերել, որ եթե նահանգները ուզում են լրջացնել իրենց մասնակցությունը այս գործընթացին, ապա թիվ 1 ցուցիչը կլինի այն, որ իրենք հրավիրեն նահանգներ ուրեմն Հայաստանի եւ Ադրբեջանի արգոստնախարարին ու կազմակերպեն այս հանդիպումը, ինչը իսկապես շատ կարեւոր է, ասեմ թե ինչու։ Տեսեք, ըստ էության այս ուղղությամբ կար երկու հարթակ՝ բրյուսելյան հարթակ, մոսկովյան հարթակ, հա։ Բրյուսելյան հարթակը ունի առաստաղ, այսպես ասենք, քաղաքական առումով, այն պարզ առաստաղը, որ Եվրոպական Միությունը քաղաքական առումով թզուկ է ներողություն, տնտեսական առումով հսկա է, քաղաքական առումով թզուկ է, չունի իր որոշումները իմպլեմենտացնելու, պարտադրելու դույզն ինչ կարողություն, ինչը բացարձակապես այդպես չէ Մոսկվայի պարագայում եւ բացարձակապես այդպես չէ Վաշինգտոնի պարագայում։ Այնպես որ մեր շարից ելնում էր, որպեսի բրյուսելյան ֆորմատը, բրյուսելյան հարթակը փոխակերպվեր ամերիկյան հարթակի, վաշինգտոնյան, նյույորքյան, հետեական չի։ Հիմա եթե մենք տեսնենք որոշակի հաջողություններ այս հարթակում, եւ եթե այս հարթակը շարունակվի ու զարգանա, դառնա վարչապետ նախագահ Ադրբեջանի հարթակ, չեմ կարող ասել պետք քարտուղարի միջնորդությամբ, թե ԱՄՆ նախագահի միջնորդությամբ, դա դժվար է ուրեմն ասել, բայց դա որակապես նոր փուլ կտանի ռուսականի հնարավոր այլընտրանքը։ Եկեք ֆիքսենք, որ ռուսականը կա, ռուսականը մեր համար զարհուրելի տարբերակ է։ Հիմա մենք պետք է ասենք, մենք սա ինչ այլընտրանք ունենք։ Եվրոպականը չի կարող լինել ռուսականին այլընտրանք, բայց ամերիկյանը կարող է։ Հիմա այս հանդիպումից ձեզ ինչ սպասել, սպասել քննարկում այս հրադադարի, թե հետագա հարցերի լուծման, դա եմ ուզում հասկանալ։ Որտեվ սրան նախորդել էր պետք քարտուղարի զրույցը Ալիևի հետ, ու դարձյալ Ալիևին պետք քարտուղարը հորդորել է զորքը հետ քաշել Հայաստանի ինքնիշխան տարածքից եւ պահպանել հրադադարը։ Եվ բացի այդ ուզում եմ հասկանալ, Միացյալ Նահանգները ինչպես է ճնշում Ադրբեջանին, որովհետեւ կարծես այդ հայտարարություններից հետո դեռևս պահպանվում է հրադադարը։ Գիտեք, Միացյալ Նահանգները ամեն դեպքում աշխարհի հզորագույն պետությունն է եւ իր զինանոցը ճնշումներ գործադրելու երևի թե աշխարհում ամենամեծն է։ Դա եւ ֆինանսական է, դա եւ տնտեսական է, դա եւ բանկային է, դա եւ քաղաքական է, դա ռազմական է, քաղաքական է, դա ռազմատեխնիկական է, դա ռազմական է, ահռելի է զինանոցը, հա։ Ուրիշ երկներ են, որ կացինավարի եւ միայն զենքով են կարողանում իրենց հարցերը լուծել, լուրջ երկները այդպես չեն վարվում։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր առաջին հարցադրմանը, թե ինչ սпасել էս հանդիպումից, ես կարծում եմ, որ կա ծրագիր մինիմում ու ծրագիր մաքսիմում։ Ծրագիր մինիմումն է այն կայունությունը հարաբերական, որը որ հաջողվել է ձեռք բերել, հնարավորն է երկարաձգել ու այն քաղաքական խոսակցության ծավալելու ժամանակ շահել, որը որ ես կարծում եմ, որ պետք է ծավալվի։ Իսկ ծրագիր մաքսիմումը նոր հարթակի ձևավորումն է։
Ես հույս ունեմ, եւ դա ելնում է ըստիս Հայաստանի Հանրապետության պետական շահերից, հնարավորին է սա ելնում Հայաստանի Հանրապետության պետական շահերից, որ մենք ականատես կգրենենք նոր հարթակի ձևավորման։ Այ մոսկովյանին, բրյուսելյանին զուգահեռ հարթակ, որը որ կփոխարինի բրյուսելյանին, այսպես ասած, եւ կդառնա մեր նոր խոսակցության հարթակը եւ նոր այլընտրանքը մոսկովյանին, այսպես ասենք։ Պարոն Քոչինյան, ես չեմ ուզում ենք մոռանանք նաև Իրանի մասին։ Վարդանանց մեծադիր կտավի առջև Նենսի Փելոնսին հիշեցրեց քրիստոնյա Հայաստանի պատերազմը պարսիկների դեմ, կարծեմ դուք հենց այդ հանդիպմանն եք մասնակցել։ Սա խնդրահարույց չէր մեզ համար, հատկապես այս շրջանում, եւ այս հանդիպումները Իրանի տեսանկյունից չեն կարող, այսպես ասենք, նեղացնել մեր հարևանին, ով պակաս կարևոր ճնշող հայտարարություններ չի անում ի պատասխան Ադրբեջանի ազդեցության։ Ես այսպես ասեմ, ես չեմ կիսում մեր մեդիադաշտում տարածված են հիստերիան կապված հակաիրանական շեշտադրման հետ, ես այդտեղ բալի շեշտադրում եմ տեսել։ Ես տեսել եմ այդտեղ շեշտադրում, այնտեղ եթե դուք հիշում եք, այդ սրահում կա Խանջյանի 3 նկարը՝ Վարդանանքը, Այբուբենը եւ հայկական վերածնունդը։ Սրանք 3 փուլերն են հայոց պատմության մեջ, երբ հայ ժողովուրդը որոշում է կայացրել։ Այ հավաքական ասած, հայ ժողովուրդը որոշել է իր ճակատագիրը, պատրաստվել է պայքարելու իր ճակատագրի համար եւ այդ որոշումը մարմնավորել է, հա, Այբուբեն, հայկական վերածնունդ, Վարդանանք։ Ինչ համար խորհրդանշանները այս հարթության մեջ են, որ այ հիմա հարթական անգամ ներեփ հայ ժողովուրդը պետք է որոշում կայացնի եւ կարողանա այդ որոշումը մարմնավորել։ Գիտեք, ժամանակակից Իրանը նույնքան է կապված Սասանյան Պարսկաստանի հետ, ինչքան մենք ենք կապված Սասանյան Պարսկաստանի հետ, ես էսպես ասեմ, էլի։ Եւ ԱՄՆ խոսնակի, ուրեմն ԱՄՆ ներկայացուցիչների տան խոսնակի հայտարարությունը առայն, որ Հայաստանը պայքարել է հանուն իր ազատության եւ հանուն քրիստոնեության 5-րդ դարում Սասանյան Պարսկաստանի հետ, մենակ մեր մոտ կարող է հիստերի առաջացնել, բայց ես չեմ կարծում, որ դա դարավոր պետականության եւ դիվանագիտության պատմություն ունեցող Իրանում նման գնահատականների արժանա։ Խնդիրը լրիվ այլտեղ էր, խնդիրը օրինակի մեջ չէր, խնդիրը այդ գաղափարական ենթատեքստի մեջ էր, որ հայ ժողովուրդը բազմից ապացուցել, որ ինքը ի վիճակի է որոշումներ կայացնելու եւ դեպի այդ որոշումները պայքարով գնալու։ Պարոն Քոչյան, ի վերջում, հակիրճ սպասել իրատեսական է ռազմական օգնություն սպասել Միացյալ Նահանգներից, քանի որ Փելոսին հայտարարեց, եկել ենք տեսնենք, թե ինչ ակնկալիք ունի Հայաստանը Վաշինգտոնից, մեզ համար կարևոր է նաև ռազմական օգնությունը սպասել, թե ոչ։ Հիմա ոչ, դեռ շուտ է դրա մասին խոսելը։ Ռազմական թեմատիկան կարող է բացվել բացառապես քաղաքական պայմանավորվածություններից հետո։ Հասկանում եք, մենք ոնց որ ասած հերթականություն կա էլի գործընթացների, ամեն ինչը չի կարելի իրար խառնել։ Մենք դեռևս սկսել ենք քաղաքական խոսակցություն, որը կարող է ավարտվել ինչ-ինչ քաղաքական պայմանավորվածություններով։ Այդ քաղաքական պայմանավորվածությունները եթե լինեն, եթե մենք այդ հանգրվանին հասնենք, որ մենք նահանգների հետ ունենանք քաղաքական պայմանավորվածություններ, որը կարող է ձևակերպել շատ տարբեր ձևերով՝ ռազմավարական դաշնակցություն, ռազմավարական երկխոսություն, Հայաստանին աջակցության ակտ ընդունված կոնգրեսի կողմից եւ այլն եւ այլն եւ այլն։ Մեր խնդիրները այնքանով կպակասեն, որ այդ օրհասականությունն էլ հարցի դուրս կգա, բայց ես չեմ բացառում, որ դրան կարող է հաջորդել թե ռազմատեխնիկական աջակցությունը, թե հրահանգիչներ եւ մեր բանակը վերապատրաստող ու վերակառուցող մասնագետների ներգրավում։ Ինչի պակաս է, ես դեզ երաշխավորում եմ, մենք ոչ պակաս, եթե ոչ ավել ունենք, քան զենք-զինամթերքի, հա, բայց նորից սրանք բոլորը արդյունք են լինելու քաղաքական պայմանավորվածության եւ ըստ իս այս փուլում գնդակը մեր դաշտում է եւ մեր հերթն է կայացնելու քաղաքական որոշումներ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված չէ եւ դեռ պետք է կարգավորվի առաջնահերթորեն Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ դրա իրացման արդյունքների լրիվ ու անսակարկելի ճանաչման հիման վրա։ Ինքնորոշման իրավունքը Արցախի ժողովրդին տրված է ոչ միայն միջազգային իրավունքի հանրահայտ փաստաթղթերով, այլև հակամարտության կարգավորման միջազգային մանդատ ունեցող ԵԱՀԿ փաստաթղթերով։ Տեսաուղերձով է այսօր հանդես եկել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն ու նաեւ այս մասին հայտարարել։ Ոչ միայն Արցախի Հանրապետությունը, այլև Հայաստանի Հանրապետությունն ունի և կարճաժամկետ, և երկարաժամկետ անվտանգության ապահովման խնդիր, որը մեր օրյա գլխավոր մարտահրավերն է։ Պետք է անկեղծորեն խոստովանենք, որ հայոց պետականությունը կանգնած է նոր ու աղետալի պատերազմի շեմին, որը կարող է ոչ պակաս ծանր հետևանքների հանգեցնել, քան 44-օրյա պատերազմը։ Եվ այդ վտանգի կանխումը կամ կառավարումը պետք է տեղի ունենա եւ անվտանգային եւ քաղաքական գործիքակազմերով։ Հաշվի առնելով վերահաս աղետի վտանգը,
համոզված եմ, որ միակ լուծումը հատկապես Հայաստանի Հանրապետությունում բոլոր հիմնական դերակատարների ջանքերի համատեղումն է, միասնականության, անկեղծ երկխոսության ու ողջախոհության հիման վրա։ Անկախ այն բանից, թե ինչ գործիքակազմով հնարավոր կլինի կանխել աղետը, միևնույն է, նշածս համախմբումը պետք է տեղի ունենա, որպեսզի կարողանանք պատվով թոթափել այս ծանր ու վճռական մարտահրավերը։ Իշխանությունները, այո, միշտ էլ առաջնահերթ պատասխանատուն են իրավիճակի համար, սակայն այսօր բոլորիս վրա ծանր պատասխանատվություն կա ընկած, քանի որ կանգնած ենք պետականությանը սպառնացող վտանգների առաջ, որի պատճառներից է նաև ներքին անհամերաշխությունը։ Մեր միջազգային գործընկերներն ու ընդհանրապես միջազգային հանրությունը կարող են միայն լրացուցիչ գործիքակազմեր ապահովել իրենց սեփական շահերին համապատասխան, սակայն մեր սեփական խնդիրների լուծումը մեծապես հենց մեզանից է կախված։ Այժմ գալով անվտանգության երկարաժամկետ երաշխիքների վերաբերյալ հարցերին, պետք է նշել, որ ցավոք այս խիստ փխրուն աշխարհակարգի ու տարածաշրջանային ցնցումների պայմաններում ոչ ոք դեռ չի կարող մեզ տալ անվտանգային երկարաժամկետ երաշխիքներ։ Ռուսաստանի զբաղվածությամբ ու ուշադրության շեղման պայմանավորված ռուսական խաղաղապահների երաշխիքները որոշակի ճեղման են ենթարկվել, որից օգտվում է Ադրբեջանը։ Մյուս կողմից արտաքին բոլոր ճշտամական ուժերը հետևողականորեն ձեռնարկում են ռազմական ու տեղեկատվական բնույթի սադրանքներ ռուս խաղապահների դերակատարությունը նսեմացնելու, արցախցիների մոտ Ռուսաստանի հանդեպ անվստահությունը ձևավորելու համար։ Վստահ եմ, որ արցախցին չի տրվում նման սադրանքների, որի վառ օրինակը Արցախում ռուս խաղապահների նկատմամբ ցուցաբերվող հատուկ վերաբերմունքն է։ Չնայած աշխարհում ու տարածաշրջանում տեղի ունեցող աշխարհակահաղական վերադասավորումներին ու առկա մարտահրավերներին, այնուհանդերձ Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը, թեև այն փխրուն և հարաբերական կայուն է։ Մենք հույս ունենք, որ հնարավոր կլինի բարձրացնել Ռուսաստանի խաղապահ առաքելության արդյունավետությունը և ապահովել դրա անժամկետ առկայությունը Արցախում, որպես մեր ժողովրդի անվտանգության կարևորագույն երաշխիք, անկախ դրա ոչ լիարժեք բնույթից։ Նշված մարտահրավերներով պայմանավորված մենք ջանք ու եռան չենք խնայել ու չենք խնայելու նաև պաշտպանության սեփական համակարգը մեր հնարավորությունների սահմաններում արդիականացնելու և մեր առջև կանգնած մարտահրավերներին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Մենք ցանկանում ենք խաղաղություն ու կայունություն ողջ տարածաշրջանում, սակայն հաշվի առնելով թուրք-ադրբեջանական սպառնալիքները, իրավունք ունենք և պարտավոր ենք մտածել նաև ինքնապաշտպանական կարողությունների ու հնարավորությունների մասին։ Առիթն օգտագործելով, կուզեի հերթական անգամ հորդորել միջազգային հանրության դերակատարներին կատարել իրենց պարտավորությունները և ճանաչել Արցախի ժողովրդի ինքներոշման իրավունքն ու Արցախի Հանրապետության անկախությունը։ Այս համար անընդունելի է ցանկացած փաստաթուղթ, որը կարող է Արցախը դիտարկել որպես Ադրբեջանի մի մաս։ Այս առումով մենք պարբերաբար քաղաքական խորհրդակցություններ ենք անցկացնում Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, որոնց ընթացքում ներկայացրել ու ներկայացնում ենք մեր դիրքորոշումները Արցախի ապագայի, հատկապես անվտանգության ու կարգավիճակի հետ կապված։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները քանիցս հավաստիացրել են, որ առանց մեզ հետ քննարկելու և Արցախի ժողովրդի կարծիքը հաշվի առնելու Արցախին առնչվող որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու։ Այո, Արցախն ու ողջ հայ ժողովուրդը այժմ լուրջ համախմբման ու միասնականության կարիք ունի։ Եվ ես ներդնելու եմ առավելագույն ջանքերս այդ համախմբումը կյանքի կոչելու համար, անկախ մեր մեջ առկա տարաձայնություններից, անցյալի փորձից ու այլ տարբերություններից։ Վստահ եմ, որ բոլորի ներուժի պատշաճ օգտագործման միջոցով մենք կկարողանանք պատվով հաղթահարել մեր հայրենիքի պատմության այս ճակատագրական փուլը։
American կողմի նախաձեռնությամբ այսօր Նյու Յորքում տեղի կունենա Միրզոյան Բլինքեն Բայրամով երկկողմ հանդիպում։ Այդ մասին ասված է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանի Facebook-ի էջում։ Հիշեցնենք, որ արտգործնախարար Արարատ Միրզոյանը Նյու Յորքում կմասնակցի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի բարձրաստիճան հատվածին։ Միրզոյանը հանդիպումներ կունենա նաև 3 տասնյակից ավելի գործընկեր պետությունների արտաքին գերատեսչությունների ղեկավարների և միջազգային կազմակերպությունների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Նյու Յորքում տեղի ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի, Կիպրոսի արտաքին գործերի նախարար Իոաննիս Կասուլիդեսի և Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասի հանդիպումը։ Հանդիպան ընթացքում քննարկվել են Հարավային Կովկասին և Հարավելյան միջերկրականին վերաբերող անվտանգային հարցեր։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի դեմ ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Նախարարներ Կասուլիդեսը և Դենդիասն իրենց համերաշխությունն ու աջակցություն են հայտնել հայ ժողովրդին։ Իսկ Բելգիայի արտաքին գործերի նախարար Հաջա Լահբիբի հետ հանդիպման ընթացքում Միրզոյանը դատապարտել է ադրբեջանական զինուժի կողմից միջազգային և հումանիտար իրավունքի խախտումներն ու հայ զինծառայողների և ռազմագերիների նկատմամբ անմարդկային վերաբերմունքի դեպքերը։ Երկուս տեղ ընդգծվել է հրադադարի ռեժիմի պահպանման և խաղաղ բանակցությունների միջոցով խնդիրների կարգավորման կարևորությունը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության օպերատիվ խմբի ղեկավար ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անատոլի Սիդորովին։ Սիդորովը ներկայացրել է ստեղծված օպերատիվ իրավիճակի վերաբերյալ խմբի վերջին օրերին կատարած աշխատանքների արդյունքները։ Ադրբեջանը կոպտորեն խախտել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 2-րդ և 3-րդ հոդվածները և սպանել գերության մեջ հայտնված զինվորին։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցչի մամուլի խոսնակ Հասմիկ Սամվելյանը հայտնել է, որ Դավիթ Գիշյանի սպանության դեպքով արդեն դիմել են Եվրոպական դատարան։ Հիշեցնենք, որ Դավիթ Գիշյանի գերության մեջ հայտնվելու տեսանյութը հրապարակել էին ադրբեջանական Telegram-ալիքները, որտեղ ուսի շրջանում վիրավորում ստացած զինվորին իբրև թե օգնություն էին ցուցաբերում։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը Եվրոպական դատարանից պահանջել է, որ Ադրբեջանի նկատմամբ արագ կիրառվի հրատապ միջոցը։ Տեղեկատվությունն ուղարկվելու է նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան նամակի տեսքով, հայտնել է Հասմիկ Սամվելյանը։ Ավարտվեց հորիզոնի թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք կվերադառնանք թարմ տեղեկատվությամբ։ Մենք վերադարձանք հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին, վերջինս գլխավորում է Ռուսաստանի Դաշնության պատվիրակությունը, որը Երևանում մասնակցում է հայ-ռուսական միջտարածաշրջանային 9-րդ համաժողովին, հայ-ռուսական գործարար երկխոսությանը և հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի համանախագահների հանդիպմանը։ Վարչապետը նշել է, որ չնայած ադրբեջանական ագրեսիայի հետևանքով սահմանի լարվածության պահպանմանը, որոշում է կայացվել չհետաձգել միջոցառումները, որոնք ուղղված են Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության միջև տարբեր ուղղություններով համագործակցության հետագա զարգացմանը։ Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնել, որ Երևանում անցկացվող համատեղ միջոցառումները կնպաստեն հետագա փոխգործակցության ընդլայնմանը։ Զրուցակիցները քննարկել են հայ-ռուսական համագործակցության և երկուս տեղ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը մասնակցել են Երևանում կայացած հայ-ռուսական համագործակցություն նոր մարտահրավերներ և հնարավորություններ խորագրով հայ-ռուսական միջտարածաշրջանային 9-րդ համաժողովին։ Համաժողովի ընթացքում երկու երկրների փոխվարչապետները հանդես են եկել ելույթներով, համաժողովի կազմակերպման կապակցությամբ ուղերձներ են հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ սանձազերծված ագրեսիայի հետևանքով ստեղծված բարդ իրավիճակին մենք այնուամենայնիվ որոշեցինք չհետաձգել այսօր ծրագրված աշխատանքային միջոցառումների անցկացումը, հաշվի առնելով դրանց կարևորությունը հայ-ռուսական հարաբերությունների զարգացման տեսանկյունից։ Հայաստանի և Ռուսաստանի միջև միջտարածաշրջանային համագործակցությունը կարևոր դեր ունի մեր երկրների միջև դաշնակցային ռազմավարական գործընկերության զարգացման գործում, նպաստելով երկկողմ համագործակցության ներուժի հետագա ընդլայնմանը։ Կասկածից վեր է, որ միջտարածաշրջանային ապակենտրոնացված համագործակցության ողջ ներուժից օգտվելու պարագայում մեզ կհաջողվի նոր որակ հաղորդել մեր մարզերի բնակիչների կյանքին։ Կայացել է հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի համանախագահներ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի հանդիպումը։ Հանդիպման ավարտին փոխվարչապետները ստորագրել են Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների միջև 2022-25 թվականների տնտեսական համագործակցության ծրագիրը։
Հայ-ադրբեջանական սահմանին եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում Բաքվի սանձազերծած ագրեսիան դեռ գտնվում է միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Թեմայի շուրջ հեռախոսազրույց է կայացել Միացյալ Նահանգների պետքարտուղարի եւ Ադրբեջանի նախագահի միջեւ։ Իրանի արտգործնախարարությունը դարձյալ հայտնել է իր դիրքորոշումը վերջին հակամարտության առնչությամբ, Մոսկվան էլ արձագանքել է Նենսի Փելոսիի Հայաստան այցին։ Ադրբեջանի ագրեսիան դատապարտել են Լեմկինի ինստիտուտը, աշխարհահռչակ երաժիշտ Բրայան Մեյը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինկենը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հերթական հեռախոսազրույցի ժամանակ Բաքվին կոչ է արել պահպանել Հայաստանի հետ հրադադարի ռեժիմը։ Այս մասին հայտնել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նետ Փրայսը։ Պետքարտուղար Բլինկենը նախագահ Ալիևին կոչ է արել պահպանել հրադադարի ռեժիմը, հետ քաշել զինված ուժերը եւ աշխատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր տարաձայնությունները խաղաղ բանակցությունների միջոցով հաղթահարելու ուղղությամբ։ Իրանի արտգործնախարարության խոսնակն էլ այսօր կայացած ճեպազրույցի ընթացքում շեշտել է, որ Թեհրանի անկեղծ եւ հստակ դիրքորոշումը Հարավկովկասյան տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ պաշտոնապես բազմիցս արտահայտվել է տարբեր մակարդակներով եւ որևէ երկիմաստություն չկա։ Ինչպես նախկինում Իրանը, որը ճգնաժամի սկզբից ի վեր ոչ մի օգնություն չի խնայել հակամարտություններին վերջ տալու համար, գործել է արագ եւ դիվանագիտական ջանքերով, փորձել է հրադադար հաստատել եւ խաղաղություն վերադարձնել երկու երկրների սահմաններին։ Իրանի սկզբունքային դիրքորոշումները հստակ են եւ մենք հավատում ենք հակամարտությունները դադարեցնելու, լարվածությունը նվազեցնելու եւ քաղաքական երկխոսության մեջ մտնելու քաղաքական մոտեցումների եւ լուծումների կիրառման անհրաժեշտությանը երկու երկրների միջև տարաձայնությունները լուծելու համար։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային լարվածության հարցը սեպտեմբերի 21-ին կայանալիք արտահերթ նիստում կքննարկի Իրանի խորհրդարանը։ Ըստ իրանական աղբյուրների, Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության հանձնաժողովի ղեկավար Վահիդ Ջալալզադեն նշել է, որ իսլամական հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաները, ազգային անվտանգության բարձրագույն խորհուրդը, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարությունը եւ խորհրդարանը ցանկանում են լրջորեն զբաղվել այս հարցով։ Իր հերթին Մոսկվան ողջունում է այն քայլերը, որոնք գործնականում կհանգեցնեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև իրավիճակի կարգավորման։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսիի այցը Երևան։ Այն ամենը, ինչ ոչ թե խոսքով, այլ գործով, ոչ թե ամպագոր-գոր պոպուլիստական կերպով, այլ իրականում, անաղմուկ ու գործնական կերպով կարող է նպաստել հարաբերությունների կարգավորմանը, սահմանին իրավիճակի կայունացմանը, այդ ամենը ողջունելի է։ Կարող են արդյոք նման ամպագոր-գոր գործողություններն ու հայտարարություններն իրականում նպաստել այդ կարգավորմանը։ Տեսնենք, ժամանակի ընթացքում ամեն ինչ պարզ կլինի։ Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի վերջին ագրեսիան դատապարտել է ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը։ Լեմկինի ինստիտուտը խստորեն դատապարտում է Ադրբեջանի շարունակվող ագրեսիվ պատերազմը Հայաստանի եւ նրա ժողովրդի դեմ։ Չնայած զինադադարի պայմանավորվածություններին, Ադրբեջանի իշխանությունների ընդհանուր ցեղասպանական ռետորաբանությունը ցույց է տալիս հայկական ազգային ինքնությունը եւ նրա տարածքը ոչնչացնելու մշտական վճռականությունը։ Եվս մեկ անգամ կոչ եմ անում միջազգային հանրությանը հստակորեն դատապարտել այս հարցակումը Հայաստանի Հանրապետության վրա եւ քայլեր ձեռնարկել Ադրբեջանի ինքնակալական կառավարության եւ նրա դաշնակից Թուրքիայի դեմ։ Հայաստանի դեմ Ադրբեջանի վերջին ագրեսիային է անդրադարձել նաև բրիտանացի աշխարհահռչակ երաժիշտ լեգենդար Քուին խմբի կիտառահար Բրայան Մեյը։ Ես խախտում եմ իմ լռությունը, քանի որ կարծես հերթական ողբերգությունն է ծավալվում։ Եվ կա վտանգ, ինչպես միշտ այս օրերին, որ լրատվամիջոցները ճշմարտացիորեն չեն հայտնի այդ մասին։ Ընդամենը 2 օր առաջ հայկական սահմանին գտնվող խաղաղ գյուղերը գնդակոծվեցին Ադրբեջանի կողմից, հայ ժողովրդին ահաբեկելու եւ ապակայունացնելու նպատակով։ Աշխարհը պետք է իմանա այս իրավիճակը։ Խնդրում եմ նորից հրապարակեք հակազդելու Ադրբեջանի եւ նրա դաշնակիցների կողմից տարածվող ապատեղեկատվությանը, որով ձևացնում են, թե հայը ագրեսոր է։ Աշխարհում, որտեղ գերիշխում է սուտը, մենք բոլորս պետք է սատար կանգնենք ճշմարտությանն ու արդարությանը։ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիայի դեմ իրենց բողոքն են արտահայտել Լիբանանի հայերը։ Նրանք բողոքի ակցիա են կազմակերպել Բեյրութում Ադրբեջանի դեսպանատան դիմաց։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Ինչպես են կազմակերպվում կրթական գործընթացները ռազմական գործողությունների հետևանքով ստեղծված պայմաններում, թեմայի շուրջ այսօր խոսել է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը։ Նա տեղեկացրել է, որ ռազմական գործողությունների հետևանքով 2 դպրոցական շենք է վնասվել Գեղարքունիքի մարզում, ինչ վերաբերում է բուն ուսումնական պրոցեսին, ապա սեպտեմբերի 13-ից սկսած մինչև նախորդ շաբաթվա վերջ ռազմական գործողություններին մոտ գտնվող բոլոր բնակավայրերի դպրոցներում արձակուրդ էր հայտարարվել իրավիճակից ելնելով, այսօրվանից ուսումնական պրոցեսը վերսկսված է։ Որոշ տեղերում այն կլինի
հեռավար, մյուս տեղերում կշարունակվի արկաուսությունը։ Ժաննա Անդրեասյան անդրադարձել է ներնախակրթարանների աշխատանքին։ Մենք խոսում ենք շուրջ 25,000 երեխաների, դպրոցահասակ երեխաների կրթության ընդհատման մասին 3 մարզերում եւ ավելի քան 6,000 երեխաների նախադպրոցական կրթության ընդհատման մասին։ Նախորդ ամբողջ շաբաթը այս բնակավայրերում ուղակի արձակուրդ է եղել, այսինքն չեն գործել ուսումնական հաստատությունները այն հիմնավորմամբ, որ հաշվի առնելով լրացուցիչ տեխնիկական բարդություններ չունենալու և գործընթացին լրացուցիչ լարվածություն չբերելու այս հանգամանքները, նպատակարմար է գտնվել լրացուցիչ արձակուրդի գնալ հետագայում լրացնելու, բաց թողնվածը լրացնելու պայմանով։ Իհարկե, մենք հետևել ենք ընթացքին և կապի մեջ լինելով մեր գործընկերների հետ 3 մարզերում ունենք որոշում և այսօրվանից արդեն դպրոցները կվերականգնեն իրենց աշխատանքը, մենք կունենանք տարբեր իրավիճակ այն դպրոցներում, որտեղ որ հնարավորություն կա և անվտանգության ապահովման տեսանկյունից կան համապատասխան հնարավորությունները, դպրոցներում կրթությունը կկազմակերպվի առկա եղանակով և այս պահին մյուս բնակավայրերում, որտեղ որ տեղում իրավիճակը հասկանալուց հետո մի շարք հանգամանքներ հաշվի առնելով դեռևս առկա ուսուցման վերադառնալ հնարավոր չի, գործընթացը կկազմակերպվի հեռավար մեր ունեցած տեղեկություններով Գեղարքունիքի մարզում հեռավար ուսուցմամբ կրթությունը կվերսկսի 12 դպրոց, որոնք հիմնականում Վարդենիսի տարածաշրջանի դպրոցներ են, Վայոց ձորում 3 դպրոցներ են, որոնք հեռավար կգործեն, մյուսների մասով հնարավորություն կա առկա ուսուցումը վերականգնելու, և Սյունիքի մարզում մենք ունենք ավելի ընդհանուր հեռավար ուսուցման իրավիճակ 5 դպրոցներ է, որտեղ որ առկա ուսուցումը այս պահին կվերականգնվի Քաջարանում հիմնականում և նաև մեկ դպրոց Կապանում, բայց մենք իհարկե կնայենք ինչպես է գործընթացը զարգանում այս օրերի ընթացքում և ամեն օրվա դրությամբ կկայացնենք որոշումները կապված երեխաների կրթություն ապահովելու ավելի ամբողջական իրավիճակի հետ։ Իմ նշած տարածաշրջաններում խոսքը Գեղարքունիքի և Ջերմուկի մասին է, Վայոց ձորի մարզից այս ուրեմն տարածաշրջանում նախադպրոցական հաստատությունները հիմնականում չեն գործում, իսկ մյուս տեղերում դրանք գործում են, Սյունիքի մարզում նույնպես շատ տեղերում մանկապարտեզները գործում են, չմոռանանք, որ մանկապարտեզները նաև աշխատող ծնողների համար կարևոր գործառույթ են իրականացնում և այդ իմաստով նաև մանկապարտեզների գործելը հնարավորություն է ընձեռում, որպեսզի մասնագիտական աշխատանք իրականացնող կարևոր ծառայություն իրականացնող մարդիկ ունենան հնարավորություն այդ զբաղվածությունը ապահովելու։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը Ադրբեջանի զինված ուժերի լայնածավալ ագրեսիայի հետևանքով անկախության օրվան նվիրված սեպտեմբերի 21-ին նախատեսված մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունն անորոշ ժամանակով հետաձգում է։ Այդ մասին հայտնել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության վարչության պետ Արմեն Խաչատրյանը։ Հորիզոնում այսօր այսքաններ, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով խաղաղ և բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտատելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։